կարծեմ նկատել եք պարոն Վարդավանյան, որ քանիսս բացում է, որ մարդիկ բացահայտում են իրենց բնակարաններում գրանցված իրենց կողմից չի ճանաչված մարդկանց մասին, և ինչ առաջ է քաղաքացի դեպքում ականապես եղան, քաղաքացի ուղղակի ընտրեցի պատահական մեկին և խնդրեցի ստուգել իր հասցեն գրանցվածների, պարզվեցի երկու հոգի այդ աղջիկա տան վրա գրանցված էին, և աղջիկը ինքը խուսափեց գործընթաց սկսելուց, ամեն դեպքում հանձնաժողովի նախագահն ասաց, որ իրենք նման դեպքերը միջամտելու իրավունք չունեն։ Խնդրում եմ ձեր ուղղորդումը իրավաբանի տեսանկյունից, ինչ պետք է անեն քաղաքացիները նման դեպքերում, և արդյոք հետո պետք է մարդկանց նորից հերթական անգամ հիշեցնեն, որ մինչև քվեարկությունը մոտենալու կամ դրանից հետո գոնե ստուգեն ցուցակները, որտեղ մարդիկ չեն կարծում բոլորը պարտադիր ստուգերային միջայլ։ Ես իհարկե իսկապես որպես իրավագիտակցության ուղված նկատառում կնշեմ, որ ճիշտ եք, պետք է ստուգել համապատասխան ընտրական ցուցակներում անձանց տվյալները, առավելևս եթե դա վերաբերում է անձի հենց այն հասցեին կամ հաշվառման վայրին, որտեղ վերջինս բնակվում է և հստակ ունի տեղեկություն, օրինակ այնտեղ երկու թե վեց հոգի են բնակվում, անպայման դա պետք է նայեն, բայց եթե նույնիսկ այդ պահին չեն նայել, հիշեցնեմ, երկու օր հետո հրապարակվելու են բոլոր ընտրական ցուցակները և յուրաքանչյուր անձ կարող է ստուգել, թե ով է մասնակցել ընտրությանը, ով չի մասնակցել ընտրությանը և նաև օրինակ ստուգել, թե արդյոք իր ազգականը, որը ենթադրենք բնակվում է արտասահմանում, մասնակցել է ընտրությանը, թե ոչ, լինելով արտասահմանում. Այստեղ մեկ հանգամանք եմ ուզում ասեմ, հարգելի գործընկերներ, ռեգիստրի տվյալները ընտրական ցուցակների որոշակի դժվարություններ ունեն ձևավորման մեջ, այն իրենից դեռ որոշակի խնդիրներ ենթադրում է, ես այս պահին զերծ կմնամ կատեգորիկ գնահատականից, ամեն դեպքում այս ողջ ժամանակահատվածում դուք երևի նկատած կլինեք մեր կողմից բոլոր հայտարարությունները խնդիրների իրավական հարցերի մշտապես ունեցել են դրատակ հիմնավորումներ և կոնկրետ գնահատականներ, այս հարցի վերաբերյալ դեռ այս փուլում գնահատական հնչեցնելը վաղ է, որովհետև իսկապես ռեգիստր ունի նաև տեխնիկական խնդիրներ ձևավորման մեջ, դա դիտավորությամբ է, թե պարզապես տեխնիկական խնդիր է, շատ կարճ ժամանակահատվածում դա պարզ կդառնա և սպառիչ կպատասխանեմ նաև այդ հարցին։ Ես կարող եմ ասել, որ Արցախից տարհանված անձանցից շատ-շատերին, որոնք արդեն իսկ բնակվում են Հայաստանում, թույլ չեն տվել մասնակցել ընտրություններին։